Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ուրեմն այսօր ուրբաթ է, ժամը 11-ը, առավոտյան Լոս Անջելեսի ժամով և 23-ը, Հայաստանի Հանրապետության ժամանակով, ես ուզում եմ այսօր, էլի մենք անդրադառնանք մի քանի, այսպես ասած, դեպքերի, որ տեղի ունեցել, և հատկապես կառավարական ծրագրի շուրջ ծավալվող այս դեպքերի մասին, և հասկանանք, ինչի համար և ինչպես։ Մի հատ ինձ ասեք լավ է երևում, որպեսզի անցած անգամ որպես տեխնիկական խնդիրներ չունենանք։ Բարև ձեզ բոլորին։ Մի հատ գրեք, եթե լավ է երևում, ինձ ասեք լավ է երևում, լավ է լսվում ու շարունակենք։ Բարև ձեզ։ Լավ, բողոքներ չկան, երևի լավ է երևում։ Ուրեմն եկեք հիմա խոսենք այն կառավարական թեմայի շուրջ ծավալվող այս 3 օրվա քննարկումների մասին, որոնք ես շատ մեծ հաճույքով լսել եմ։ Առաջին անգամ կարելի ասել, որ կառավարությունում տեղի ունեցավ գաղափարական շատ հետաքրքիր երկխոսություն։ Ճիշտ է, մենք չկարողացանք խուսափել ծայրահեղ քննադատություններից, բայց ամեն դեպքում սա այն պարլամենտն է, այն ազգային ժողովն է, որ բոլորս ցանկանում ենք տեսնենք, քանի որ այն պարունակում է գաղափարական երկխոսություն, երբ որ հասարակությունը կարող է լսել և կատարել իր, այսպես ասած, հանգցալությունները, թե ինքը ինչ պետք է հասկանա և ինչն է կարևոր և ինչն է ոչ կարևոր։ Անդրադառնալ մի քանի քննադատությունների, որ հնչեց այդ կոնտեքստում, ասեմ, որ քննադատությունից մեկի հետ ես համաձայն եմ, դա, այսպես ասած, թվերի պարունակությունն է կառավարական ծրագրի մեջ։ Ես որպես բիզնեսվումեն հասկանում եմ, որ այո, պետք է ունենալ թարգետային, այսպես ասած, թվեր կառավարական ծրագրի մեջ։ Երբ որ ես գրում եմ իմ բիզնես պլանը մի տարվա, ես գիտեմ, քանի տուն պետք է վաճառեմ, և ամեն երամսյակը մեկ ես վերանայում եմ իմ, այսպես ասած, նպատակը, այդ թվին ես ինչքան մոտ եմ կանգնած, երամսյակի տրվածքով ես արդյոք դեռ համապատասխանում եմ այդ նպատակին հասնելու համար, թե ոչ։ Սա ինձ հնարավորություն է տալիս վերլուծություն անելու և հասկանալու, ինչ պետք է ես փոխեմ իմ ծրագրի մեջ, որ ավելի ճիշտ հասնեմ իմ ուզած, այսպես ասած, թարգետային թվին։ Այդ քննադատության ես համաձայն եմ այդ քննադատության հետ, որ այո, պետք են լինեն թվեր, և նաև հասկանում եմ ինչի կառավարություն չունի այդ թվերը, քանի որ այսօր ամբողջ հասարակությունը դարրել է բամբասկոտ պարավների, այսպես ասած, թարգետ, և մամուլի 90%-ը այսօր միայն դեղին մամուլ է, միայն հրամցնում է բամբասանք, և բնականաբար այդ թվերն էլ վերածվելու են հերթական թեմաների, որի շուրջ հասարակությանը նորից ցնցելու էին, անհանգստացնելու են և սեպ էին խրելու, այսպիսով հասարակության և կառավարության մեջ։ Դրա համար կառավարությունը կարծում եմ խուսափել է թվեր դնել ծրագրի մեջ, սակայն ես կցանկանայի այդ թվերը իրոք որ տեսնել, և հուսով եմ, որ եթե նույնիսկ դրանք չեն ներկասել այդ թվերը, գոնե նրանք ունեն այդ թարգետային թվերը, և երամսյակի կտրվածքով պետք է նայեն, վերլուծեն, հասկանան և փոփոխություններ մտցնեն, որպեսզի կարողանան ճիշտ կառավարությունը տնտեսական, այսպես ասած, այս աճը ապահովեն Հայաստանի Հանրապետության ժողովրդի համար։ Հիմա այնտեղ կուզենամ նաև խոսել մի քանի այլ քննադատությունների մասին, որոնցից մեկը Մարուկյանի այդ պուզ-պուզի արած հայտարարություններ Ագրարային համալսարանի ռեկտորի, այսպես ասած, թեմայով, որտեղ նա հայտարարեց, որ այս ռեկտորը հանդիսանում է Արայիկ Հարությունյանի, ուրեմն, ինչը չկա, Ագրային համալսարանի այս ռեկտորը հանդիսանում է Արայիկ Հարությունյանի հովանավոր յալը, և ինք իր աշխատավարձը բարձացրել է, և այլն, և այլն։ Ես այսօր կարդացի մամուլում Ագրային համալսարանի լրատվական տարածած հաղորդագրությունը, որտեղ ասվում էր, որ նախարարը չի նշանակել այս ռեկտորին։ Ռեկտորը ընտրվել է, ռեկտորները ընտրվում են հոգաբարձր խորհրդի կողմից, այսինքն Արայիկ Հարությունյանը բացարձակ այս նշանակման հետ կապ չունի։ Ստացվում է, որ Մարուկյանը սուտ տեղեկություն էր հաղորդում ազգային ժողովի պարլամենտի ամբիոնից։ Ագրային համալսարանը նաև տարածել հաղորդագրություն, ըստ որի Արայիկ Հարությունյանի հետ այս ռեկտորը բացարձակ ոչ մի կապ չունի, և երկրորդ, աշխատավարձի բարձրացում ստացել է ոչ միայն ռեկտորը, այլ 330 այլ աշխատակիցներ։ Այսինքն մենք նորից տեսնում ենք, ականատես ենք դնում մանիպուլացիոն ինֆորմացիայի տարածման, որը տարածվում է ազգային ժողովի ամբիոնից, որը սուտ է,
Այ հետևությունները թողնում եմ ձեզ, Լուսավոր Հայաստանը ուզում է լինել գաղափարական ընդդիմություն, որը ողջ ունելի է, սակայն ստերի մակարդակով այդպիսի ընդդիմություն դառնալու այսպես ասած մեխանիզմը պարզապես կործանիչ կարող է լինել եւ խորտ կտա, որ իրենք վերանայեն իրենց այսպես ասած ագրեսիվ եւ մեթոդները եւ սուտ դեղին մամուլից քցած այսպես ասած տեղեկությունների այսպես ասած ռոպագանդա տանելու այս մեթոդները։ Երկրորդը, որ կուզենայի ես անդրադառնալ, որ շատ կարևոր է այսօր, ամբյոնից հնչեցված այն միտքներ, որ կառավարությունը եւ հատկապես վարչապետը մուննաթ է գալի ժողովրդի վրա եւ այդ մուննաթային տոնով է խոսում ժողովրդի հետ։ Ես ճիշտն ասած, կուզենամ շատ հետաքրքիր այս թեմայով մի քիչ խոսենք մենք, խոսքի ուժի մասին։ Քանի որ եթե այսպես վերցնենք շատ բլոգերներ հանձինս նաև ինձ, կարող է շատ հանգիստ տեղավորվել այս մուննաթային կոնտեքստում։ Քանի որ ես շատ եմ լսել այդպիսի քննադատություններ, նաև իմ հասցեին, բդուկ շատ սուր եք արտահայտվում, մուննաթ եք գալիս, էս եք անում, էն եք անում եւ այլն։ Ուրեմն մի հարցով ձեզ ուղղակի տեղյակ պահեմ, որը շատ լավ էլ գիտեմ, ես ինչ տոնով կամ ինչ ձևով եմ խոսում եւ ինչ տոնայնականություն ունի վիդեոները։ Եվ ասեմ, որ նրանք այսպես ասած քաղաքական, համեմված, զետեղված, հազար ձևով ֆիլտրած մեսեջներ չեն։ Եվ չեմ էլ պատրաստվում այդպեսին լինել։ Նախին պատճառով ես քաղաքական ձևով չեմ էլ պատրաստվում լինել։ Եվ երկրորդ, ես ասում եմ, այնինչ ճշմարտությունն է։ Եթե որ մարդ քնած է, օրինակ դուք երևի կհիշեք, մանուկ եղել եք փոքր ժամանակ, ձեր մայրերը ձեզ արտնացրել են, որպեսզի դուք գնաք դպրոց։ Դպրոց գնալը ձեզ համար լավ է, դուք գիտելիք եք ձեր բերը, ձեր կյանքն եք կառուցել։ Հիմա երբ որ դուք առավոտյան չեք ուզեցել արտնանալ, ձեր մայրը մի երկու անգամ ասել է հանգիստ, հետո եկեք ձեզ կապը արել է, չէ՞, ցնցել է, որպեսզի դուք արտնանաք եւ գնաք դպրոց։ Այս ISPC վիդեոները եւ վարչապետի այս տոնայնականությունը պարզապես ցնցումների է ենթարկում մարդկանց։ Սա մարդկանց ցնցելու համար է, որպեսզի արտնասնեն իրենց խորը քնից։ Շատ մարդիկ չեն արտնանալու, եթե դրանց հետ հանգիստ խոսես։ Նրանց պարզապես պետք է թափ տալ, ցնցել, որպեսզի նրանք տեսնեն ու վերանայեն իրենց այն ուղիները, որ դեպի կործանում է տանում, եւ գնան այն ուղությամբ, որը լավ է լինելու եւ իրենց, եւ իրենց ընտանիքների, եւ իրենց հասարակության համար։ Աստվածաշնչում ասվում է՝ «Բերքը առատ է, սակայն աշխատողներն են քիչ»։ Իհարկե ոչ բոլորը կցանկանան լինել այնտեղ, որտեղ ես եմ։ Որտեղ իմ վիդեոները շատ մարդկանց ցնցումների մեջ են գցում, եւ լավ եւ վատ իմաստով։ Եվ բնականաբար, երբ որ մարդուն դու ցնցում ես, նա առաջինը շուռ է գալիս եւ բոքսով քեզ է խփում, հարվածում է քեզ։ Դու դառնում ես նրա թշնամի, քանի որ նրան առերեսել ես իր ճշմարտության հետ, իր իրականության հետ։ Եվ այդպիսի մարդիկ ավելի շատ են քննադատվում, ավելի շատ են դատապարտվում, ավելի շատ են նրանց հասցեին վատ բաներ հնչում։ Բերքն իրոք առատ է, աշխատողներն են քիչ։ Ամեն մեկը չունի այդ քաջությունը, որպեսզի իրեն դնի, ինքն իրեն դնի այդպիսի պոզիցիայի մեջ։ Ես չեմ դժգոհում։ Ես ինքս գիտեմ ինչ եմ անում, եւ գիտեմ, որ իմ խոսքը շատ մարդկանց իրոք ցավ է պատճառում։ Բայց ես դանում եմ այդ ցավը լավ իմաստով է, որպեսզի նրանք կարողանան փոխվել ու գնան այն ուղությամբ, որ լավ է իրենց համար։ Ես դրանց ոչ մի շահ չունեմ։ Նույնն էլ այս կոնտեքստում կարելի նայել նաև վարչապետի ասածը։ Եթե ուշադիր լինեք նրա ասածին, այո, նա հասարակության առերեսում է այն իրականության հետ, որով այսօր ապրում է այդ հասարակությունը։ Եվ բնականաբար նա ոչ մեկ չի ասելու ջան, այո, նա ենթարկվելու է քննադատության։ Սակայն եթե ուզում եք մուննաթի մասին խոսեք, եկեք խոսենք այստեղ Սաբիոս այս քահանայի արած մուննաթի մասին։ Այդ դա մուննաթ է։ Հայտարարեց այս քահանան իմիջալոց եկեղեցում, ես այսօր այն իմիջալոց կիսվել եմ իմեջի վրա, որ դուք պարտավոր եք ինձ պահեք։ Ես բիզնես չեմ անում, որ դուք պարտավոր եք ինձ պահեք։ Եվ ավելացրեց. Ես պետք է թակավորի պես ապրեմ, քանի որ ես Քրիստոսի ծառան եմ։ Ստեղ են ասում դե եկ վարդապետ ու մի խենթանար։ Ուրեմն եթե մենք առաքելական եկեղեցի ենք, բնականաբար մենք պետք է անենք այն, ինչ անում են առաքյալները։ Քարոզենք Աստվածաշունչը, ինչը որ չի կատարվում այսօր մեր եկեղեցիներում։ Եթե նկատել եք, ընդհանրապես կամ մի փոքրիկ հատված են խոսում, կամ ընդհանրապես չեն խոսում, ամեն ինչ միայն կրոնական ծիսակատարություններ են։ Ինչը որ բացարձակ իմ կարծիքով չի հարում առաքելական եկեղեցի անվան հետ։
Բայց եթե ուշադիր նայենք առաքելական եկեղեցին պետք է ենթարկվի Աստվածաշնչյան օրենքներին, Աստվածաշնչն ինքն է ասում, որ Քրիստոսի ծառաները չպետք է լավ ապրեն այս աշխարում. Որ Քրիստոսի ծառաները այո հալածվելու են այս աշխարում, չեն ունենալու աղքատ։ Եվ եթե նայենք, Քրիստոսի առաքյալներից ոչ մեկն էլ թագավորի պես չէր ապրում, ու իրաց ոչ մեկն էլ պարտավոր չէր պահեր։ Ինչ է ստացվում, եկեղեցին ինքը դեմ է գնում Աստվածաշնչին այս հայտարարությունով։ Դա է ստացվում։ Ես հետաքրքիր է, որ ասում եք բիզնեսով չենք զբաղվում, բայց ինչու եք զբաղվում։ Բայց ես որտե՞ց այդ թանկարժեք ավտոները, տները, թողատարածներն ու կալվածքները, որ այսօր պատկանում են եկեղեցում։ Ո՞ր է դրանց հաշվետվությունը։ Որտեղից այդ հարստությունը։ Ձեր բարձրաստիճան կրոնավորները ոչ մի տամոժնյան չեն ստուգվում։ Ինձ հետաքրքիր է ուղղակի սայմանձնական կարծիքն է, դուք ձեր փարաջաների տակ ինչ եք անցկացնում ուրիշ երկրներ։ Դրամի լվացում, նարկոբիզնես։ Ես կուզենամ, որ մի հատ հլը ինվեստիգետ անեն ու մի հատ հլը ուսումնասիրեն, որ ձեզ չեն ստուգում տամոժնան, դուք ինչ եք անցկացնում ուրիշ երկրներ։ Եվ ուզում եմ, որ այս ուսումնասիրությունը արվի ոչ միայն Հայաստանի Հանրապետության մակարդակով, այլև այլ երկրների։ Բիզնես է կանում էլի, Ամերիկայում բիզնախ եկեղեցին բիզնես է։ Հարսանիք տունի իրա գինը, թաղումն ունի իրա գինը, կնունք տունի իրա գինը, իսկ Հայաստանում գրված է դրսից մոմեր չբերել։ Էլ բիզնեսը ո՞նց ալնում, լավ։ Բիզնես չեն անում, թագավորի պես են ուզում ապրեն։ Թանել չէ փրթած մածուն, վարչապետի ասած։ Հա, այստով այդ տանկները սկսվել այն փաստից հետո, երբ որ Արայք Հարությունյանը հայտարարելա, որ եկեղեցու պատմությունը այլևս չի ուսուցանվելու դպրոցներում, ինչի ես միանգամայն կողմ եմ, Եկեղեցու պատմությունը դա կրոնավորների համար, ովքեր որ ընտրում են այդ ուղությունը, որպեսզի գնան ուսումնասիրում են եկեղեցու պատմությունը, որպեսզի մնան այդ արժեքների համակարգում։ Դուք Աստվածաշունչ չեք կարոզում դպրոցներում, որ մարդիկ ասեն, հա դուք ճիշտ եք։ Դուք կրոն եկեղեցու պատմություն եք, ձեր ռոպագանդան եք, այսպես ասած անում։ Փորձում եք ձեզ ներկայացնել լավ լույսի տակ։ Երեխաների մոտ, որոնց մոտ ձեր ձևավորված չի աշխարհի հայացքը, Իսկ ինչ վերաբերվում է հոգևոր արժեքներին, եթե դեթե դրա համար եք դուք կռիվանում, ասեմ, որ քրիստոնեությունը դա ապրելակերպ է, դա կրոն չի։ Մարդ առաջ ստեղ է փոխվում, հետո ստեղ է փոխվում, հետո փոխվում է իր ապրելակերպը։ Դա կրոն չի, ինչ որ դուք եք քարոզում։ Եվ ամեն մարդ Աստծուն գտնում Աստվածաշունչ կարդալով, իր հարաբերությունները նրա հետ գտնելով։ Եվ Աստվածաշունչային գիրքն է, որ ինքը կենթանի գիրք է, երբ որ դու կարդում ես, ես ուղղակի զարմանում եմ, մեր ազգի 90%-ը չի կարդացել Աստվածաշունչ։ Առաջին քրիստոնյա ազգը աշխարհում չի կարդացել Աստվածաշունչ։ Եվ երբ որ դու այդ գիրքը կարդում ես, այդ գիրքը կարծես կենթանանում է քո մեջ, քո կյանքում այնքան բան է փոխվում, որ դու զգում ես, չես կարում բացատրես, բայց դու զգում ես։ Դու ականատես ես նույն հրաշքը, որ դու չես կարողանում պարզապես բարերով արտահայտես։ Իսկ դուք այսօր այդ գիրքը չեք կարոզում մարդկանց, որպեսզի նրանք իմանան, նրանք բացահայտեն իրենց համար այդ հրաշքը։ Բայց փոխարեն ուզում եք եկեղեցու պատմություն կարոզեք երեխաներին։ Մի խոսքով, սա երկար թեմա է, ես դեռ կանդրադառնամ ձեզ ու շատ մանրամաս եմ։ Ես հենց չեմ մոռացել այն նկարները, որ ինտերնետում տարածել էին տուրիստները, երբ որ եկեղեցի այցելելիս ձեր քահանաների սենյակում սև մագիայի գրքերն էին նկարել։ Դուք էլ դրա համար պետք է պատասխան տաք, որ սա երկար, շատ երկար թեմա է։ Իսկ հիմա անցնենք այն, քանի որ ես խոսեցի դրա մասին, եկեք մի հատ այն արտահայտության մասին խոսենք, որ վարչապետն ասել, որ աղքատությունը մարդկանց ուղեղների մեջ այնտեղից պետք է վերացնել աղքատությունը։ Սուր քննադատության, ամբողջ հասարակության անգավ ցնցումների մեջ, բա դու ես ինչ ասիր։ Բայց այդ ժողովուրդը չի ուզում հասկանա, որ վարչապետը շատ ճիշտ գիտականորեն ապացուցված թեզա մատուցել հասարակությանը։ Այսօր աշխարհում հազարավոր ուսումնասիրություն են արվել գիտական ու ապացուցել են, որ մարդու կյանքը սկսվում աստից։ Այն, ինչ որ մարդ ունի, ինքը իր մտքում պատկերացրել է մի քանի տարի առաջ։ Դու հիմա ունես այն իրականությունը, ինչ իրականությունը, որ դու ստեղծել ես քո մտքի մեջ մի քանի տարի առաջ։ Ցանկացած ամեն ինչ աշխարհում սկսվում է մտքից։ Միտք։ Պոեզիան սկսվում է մտքից, երաժշտությունը սկսվում է մտքից, բիզնեսը սկսվում է մտքից, ամեն ինչ սկսվում է մտքից։
Եվ եթե մարդու միտքը շատ վատ տեղում է, եթե մարդ իր մտքի մեջ հուսալքված է, եթե նեգատիվ է, բացասական է իր վերաբերմունքը ամեն ինչին, այդ մարդը չի կարա դրական ոչինչ ստեղծի։ Այդ մարդը չի կարա ունենա դրական հետևանք կամ արդյունք։ Ինքը իր մտքերի զոհնա դառնալու հետագայում։ Ինքնասպանները ձեզ դրա ապացույցն են։ Նրանց ինքնասպանությունը մի օրվա երևի, մի օրվա որոշում չի, դա ընթացքում իր մտքի մեջ, ինքը հետ մի քանի անգամ անում է, հետո է անում։ Ամեն սկսվում է մտքից, մարդու կործանումն էլ է սկսվում մտքից։ Եվ վարչապետը, երբ որ ասել է սրա մասին, նա շատ ճիշտ թեմայա բարձրացրել այսօր հասարակության մեջ։ Իհարկե ճիշտը չի ընդունվում, քանի որ դու առերեսվում ես քո իրականության հետ։ Հիմա դու ասում ես, ուրեմն ես ուզեցել եմ աղքատ լինեմ, դրա համար եմ աղքատ, ոչ թե ուզեցել ես, այդ քեզ հրամցրել են 25 տարի։ Դու ոչ մի բան չես կարա փոխես ըստ պետության մեջ։ Մենք ենք, ոնց ուզենք, 80 խփենք, 70 խփենք, 60 խփենք, ինչքան ուզենք խփենք։ Դու ով ես, որ քո ձայնը որոշի մի բան։ Դու պետք է աղքատ ապրես, կարտոշկա գնակես։ Հիշում եք, չէ՞, ինչ էին մատուցում ժողովրդին։ Մեդիան ինչ էր մատուցում, հերոստատեսությունը ինչ էր ասում, ուժերը մոտ միշտ էլ թույլն է մեղավոր, սերիալները նայեք։ Հերոսները բոլոր օլիգարխներն էին, հարուստները, աղքատները միշտ տարապում, տանջում, վերջում ինքնասպան էին լինում կամ բռնաբարվում էին, կամ ես իմ ասված գիտեր ինչ էր լինում այդ սերիալների մեջ։ Ոչ մի տեղ բարոյական մարդը ոչ մի լավ բանի չէր հասնում։ Կռիվ դավ, քֆուր ու ես իմ ինչ էր։ Բա 25 տարի մենք էտ ենք տեսել։ Մարդու մեջ ձևավորվել է էդի, որ այո, ես պետք է միշտ աղքատ ապրեմ։ Ու աղքատությունը սկսվել է ստից։ Այո, պետք է փոխվի միտքը։ Իհարկե, հասարակության մոտ աղքատությունը, այսպես ասած, այդ հուսալքության այդ մտնոլորտը մարդկանց մտքից հանելու համար, դրա մեջ պետք է լինի նաև պետության ներդրումը, այո։ Այո, պետք է լինի։ Հասարակական կազմակերպությունների ներդրումը դրա մեջ պետք է լինի։ Անվճար հոգեբանական, այսպես ասած, օգնություն պետք է տրվի հատկապես ամանամերձ գյուղերի բնակչությանը, որոնք այդ ամեն այդ ահուսարսափի մեջ ապրում են ամեն օր։ Երեխաները սարսափում են այդ ձայներից։ Այդ երեխաներին հոգեբանական մեծ օգնություն պետք է ցույց տրվի։ Սեմինարներ պետք է անցկացվի, մեդիան պիտի լցվի ֆիլմերով, որտեղ բարոյական, խելացի մարդիկ են լինում հաջողության գլխավոր հերոսները։ Գեղեցիկ խոսացող մարդիկ։ Իրական գեղեցկություն ունեցող ոչ թե սիլիկոնոտ դերասանուհիները։ Որպեսի հասարակությունը դա տեսնելով փոխվի։ Մաքրվել պիտի ամբողջ միդիան, ամբողջ կրթական համակարգը, ամբողջ հասարակությունը ինքը պիտի ինքնա մաքրվի։ Ա որպեսի այդ հուսալքության մտնոլորտը իսպար վերանա, ու որպեսի մտքում չծնվեն աղքատությունն ու եւ հուսալքությունը, արտագաղթը, ինքնասպանությունը։ Ու սրա վառ ապացույցը ես ձեզ ասեմ, ես նոր մի հատ վիդեո եմ նայում, մի քին էր խոսում, որը ձուկ էր վաճառում փողոցում, փողոցային առևտուր անող կանանցից մեկն էր, որը ձուկ էր վաճառում։ Եվ նա խոսում ու ասում էր, որ 4-ին երեխաներ ուզում են պահեմ, գնում եմ իրանց բազարը 1000 դրամ տեղի փող են ուզում, վրես մնաթ են գալի, ժողովուրդը չի գալի առևտուր անում, քանի որ սիթիներում ավելի էժան է առնում։ Իր ասածի մեջ լոգիկա կա, ես չեմ ուզում քննադատեմ այդ կնոջը։ Ես հասկանում եմ ինքը ինչա ուզում ասի, որտեղից է գալիս։ Դա ինձ համար, այո, ճիշտ է նա ասում։ Սակայն նորից գալիս ենք այն փաստին, որ հասարակությունը սուպորտ չի անում անդրեվմիջին բիզնեսներին։ Եվ հասարակությունը ինքը պետք է հասկանա, որ սիթի գնալու փոխարեն ավելի լավ է ինքը գնա այդ բազարում այդ կնոջը օգնի, որով հասարակությունը կձևավորվի առողջ հասարակություն։ Եվ այդ կինը չի ասի, ինձի ոչ մի ճանապարհ չի մնում, ես մնում եմ 4 երեխեքիս վերցնեմ, գնամ ինքնասպանություն, Կևյան մոստից քսեմ, ինքնասպանություն գործեմ։ Այսինքն նորից հանգում ենք այն եզրակացության, որ այս մարդը հուսալքված է իր ուղեղի մեջ։ Որ այո, աղքատությունը հենց տեղից է գալի, անօգնականությունը, հուսալքությունը գալիս է մտքից մարդու։ Ինչպես կարելի է մարդու մոր մտքով անցնել, որ ինքը կարա ասեն գնա, օրինակ իրան ու երեխաների հետ իրան Կևյան մոստից գցի։ Դա ինչքան մարդ պետք է հուսալքված ու միտքը ինչքան վատ դրության մեջ պետք է լինի։ Իհարկե պետք է օգնություն տրվի այդ մարդկանց։ Օգնել է պետք նրանց, օգնել, որպեսզի նրանք այո կայանան որպես մանր եւ միջին բիզնեսներ։ Եվ դրա մեջ այո, հասարակությունը իր դերը պետք է ունենա։ Մարդը ինքը պետք է փոխվի առաջինը։ Երկրորդ, հասարակությունը իր դերը պետք է ունենա։ Նա պետք է սուպորտ անի, աջակցի այդպիսի բիզնեսներին։ Եվ երրորդ, կառավարական մակարդակով պետք է այնպիսի տոկոսներ, այնպիսի հարկեր բարձրացվի սիթիների, լֆիկ սամոյի վրա, որպեսզի նա չկարողանա այդ ապրանքը ավելի էժան վաճառի քան շուկայում։ Հարկերը պետք է այդպիսի մեծ ձեռնարկատերերի վրա բարձրացվի, հատկապես ներկրող ապրանքների վրայի հարկերը։
Որպեսզի սկսեցեն ստեղծել ներսից ստեղծեն արտադրամասեր ու աշխատատեղեր սկսեն, ինչպես անում է Տրամփը։ Այսօր Ամերիկայի ամբողջ արտադրությունը 90% այսօր գտնվում է Ամերիկայից դուրս։ Այսօր զանգում ես կրեդիտ քարտի թվամար ուզում ես խոսաս, Հնդկաստանից են զանգիդ պատասխանում։ iPhone-ները, որ ամերիկյան կամպանիայա, Չինաստանում են արտադրում, Ճապոնիայում են արտադրում։ Toyota-ները, այս Toyota-ն արդեն ճապոնական ալավ։ Ուրիշ ասենք տարբերը տենց կազ բաներ, որ արտադրությունը ձողիկները գնում ես ձողիկը, բաժակը, ամանը սաղ դրսից է բերվում։ Ամերիկան ոչ մի չի արտադրում։ Տրամփ եկավ, ասեց, օքեյ, սրանց հետո ներկրման հարկերը այսքան բարձրացնում եմ։ Վայնասում բարձրացավ, հայլան ասեցին, iPhone-ը հիմա 800-ից դառնում է 1000 դոլար։ Հեսա ես 1000 դոլար ասի կվճարեմ։ Թող այդ iPhone-ը արտադրվի Ամերիկայում, այն մարդը կունենա գումար, կգա ինձանից տուն կառնի, համ իմ համար լավ կլինի, համ նրա, ես էլ փող կունենամ, 800 չեմ ունենա iPhone-ը առը, բայց հիմա 1000 կունենամ, կառնեմ այդ iPhone-ը։ Այո, ինքդ քեզ պիտի սուպորտ անես։ Ներկրող ապրանքների գումարը պետք է այնքան բարձրացվի, որ սկսեն այդ ապրանքը արտադրել երկրում։ Ու ստեղծվի աշխատատեղեր։ Այո, կառավարական մակարդակով դա պետք է արվի։ Ես տենց եմ գտնում։ Սա իմ անձնական կարծիքն է, ինչ որ ես հիմա ասում եմ։ Ես կարծում եմ, այսքանով իմիջալոց ասեմ, ես մի բան եմ ասեմ, որ իմ օրինակը բերեմ։ Եվ ես դրին բիզնեսը չէի սկսել։ Ես աշխատում եմ որպես ուսուցչուհի։ Եվ այդ տեղը փակվեց, որտեղ ես աշխատում եի, ու ինձ, քանի որ տեղը փակվեց, իմ աշխատավարձի կեսի չափով, այսպես ասած, օգնություն են տալի, միջև ես ինձ համար գործ կգտնեմ։ Դա կոչվում է unemployment benefits, եթե ամերիկայում են, իմանան ինչի մասին եմ խոսում։ Ու դա 800 դոլար, չէ՞, շատ չնչին գումար էր, բայց դա էլի բան էր, չէ՞։ Իմ ունեցածը այդ քիչն էր։ Հետո երբ ես իմ բիզնեսը դրեցի, ես մտածում եմ, ասում եմ, եթե ես իմ բիզնեսի մեջ սկսեմ եկամուտը աշխատեմ, իմ ես քիչը կվերցնի պետությունը, ինձ էլ չի վճարի, քանի որ ես արդեն կունենամ կողքից օգնություն։ Ու ես սկսեցի իմ մեջ պայքար սկսեց գնալ։ Այդ աղքատությունը, որ ասում է վարչապետը պետք է հաղթարել այստեղ, ես էլ եմ հաղթահարել դա այստեղ, հենց այդ ժամանակ։ Իմ մեջ պայքար սկսեց գնալ, ես պահեմ ես քիչը, թե ռիսկի դիմեմ, թողնեմ սա այս քիչը գնա, ու ես գնամ շատի հետևից, ինչ որ իմ պոտենցիալն ա, ու ես կարող եմ ունենալ։ Եվ ես ընտրեցի երկրորդ տարբերակը, եւ փառք Աստծո, իմ բիզնեսը նորմալ զարգացավ, ու ես կարողացա 800 դոլարից համեն այնպես շատ ավելի շատ գումար վաստակել իմ ընտանիքի համար։ Բայց առաջին հերթին ես առնչվեցի իրականության հետ։ Ես որոշումը կայացրեցի, որ ես հրաժարվում եմ քչից ունենալու համար շատը։ Մենք նույնիսկ խոսք ունենք այսպես, մեր խոս լեքսիկոնի մեջ ասում են նախտը թողած նիսյա հետևից չեն ընկնում։ Իսկ դա շատ սխալ է, այո, նախտը կարող է շատ քիչ լինի քեզ համար, ու քո քեզ չբավարարի, որպես մարդ դու քեզ լիարժեք չզգաս, քո պոտենցիալը հաղթահարած, ամեն քո պոտենցիալը դրած եւ ծառայացած չլինես։ Երբեմն պետքա թողես դա, որպեսզի գնաս ունենաս ինչ որ դու իրականում կարաս ունենաս։ Այո, դա ինքդ հենց այդտեղ պետքա հաղթահարես առաջին հերթին։ Եվ of course, եկեք խոսենք նաև մամուլի մասին, այնտեղ նաև քննադատություն եղավ կառավարական ծրագրի շրջանակներում, որ խեղճ падգամավոր բողոքում էր, ասում էր ամեն ինչ քննադատում են, ինչ հականք, ինչ կերանք, ինչ բերեցինք եւ այլն։ Իրոք, այսօր մամուլը նայում է զոնտիկ բռնեցին։ Զոնտիկ բռնեցին այման։ Տղամարդը հարգանքա ցուցաբերել կնոջ նկատմամբ անձրևանոցա պահել եւ դա դարավ բամբասանքի առ զոնտիկ բռնեցին։ Աշխարհը փլավ հայ հարայ թելը կդրավ։ Հելը կդրավ։ Վատա, որ հարգում են կնոջը, անձրևանոց են պահում։ Թե ասենք որպես հասարակություն մենք սովոր ենք, էլի, որ այդ շմայստերի նմանները գան ասեն ձեր պապաներին բռնաբար ենք, ու դա նորմալ է։ Երբ որ մարդը նորմալ տղամարդ իրա որպես տղամարդ նորմալ անձրևանոց է պահում կնոջ համար, դա մեր համար աննորմալ երևույթ, հա, հասարակության համար, ես չեմ հասկանում։ Կամ որ վերարկուն վերցնում են, մարդը հակնում է։ Ես այսօր վերարկուն եմ հակցրել իմ տատիկիս, իմ մամայիս, իմ պապայիս, իմ երեխեքիս միջև հիմա հակցնում եմ, անծանոթ իմ հաճախորդներ են տարիքով ունեմ, ես իրանց համար դուռը բացում եմ, որ նստեն իմ մեքենան, ես իրանց տանեմ տուն ցույց տամ։ Ինչա ես ծառա եմ։ Ստրկատիրական համակարգ, հա։ Ինչի՞ պետք է ես դրանց բաթը զգամ։ Ինձ ես դրանց հակառակը շատ լավ եմ ինձ զգում, եւ լավ ազգում են մարդ, ում ես այդ արարքը իր հանդեպ անում եմ։ Ես եթե քին տեղով կարամ այտենց մեծարեմ տարիքով մարդուն, երեխային կամ մեկ ուրիշին, ուրեմն ինչի՞ պետք է տղամարդը չկարողանա մի հատ անձրևանոց պահի կնոջ համար, կամ վերարկու մեկը պահեն հակնի։ Ախր ինչի՞ համար է սա տարօրինակ, ես չեմ հասկանում, ինչի՞ համար է սա տարօրինակ։ Մենք չենք տեսել դա, մենք մեր տղամարդկանց մոտ այդ հոգատարություն չենք տեսնում, դրա համար է դա տարօրինակ հասարակության համար։
պայուսակ ես բռնե, բայց պետք է բռնես, կամ ուսապարկ բռնես։ Դա ծնունդ ռեստորան մարեցին, այսօր ով չի անում ծնունդ ռեստորանում։ Ինչ մի թեմա է սա, որ քննարկվում է այսօր մամուլում, զզվում ես արդեն, ու այդ զիբիլը բերում են, հրամցնում են, ստիպված ամեն զիբիլի հոտն ես քաշում, ամեն զիբիլ ուտում են։ Այս հասարակությունն էլ ստիպված էստեղ չի կարում փոխվի, որովհետև մնացել է այդ մակարդակի վրա։ Ոնց կարա էստեղ ուղեղում ինքը աղքատության դեմ պայքար տանի, երբ որ ինքը մնացել է սովորական բամբասակի մակարդակի վրա, որի դան մատուցում են։ Ես նա հետ միասին չեմ կարա չանդրադառնա Մարգարիտա Սիմոնյան ազգադավի մասին իր արած հրապարակումները։ Այսօր ռուսական մամուլը լեցուն ասել արած հայտարարություններով, այս ՌՏ-ի ի՞նչ է, դրա խմբագիրն է ի՞նչն է։ Ուրեմն հայտարարում է, թե գիտեք միտինգ ա եղել, հեղափոխականները դրա համար ֆինանսավորված Ամերիկայի կողմից դրա համար ա եղել հեղափոխությունը, բայց մոռանում ա նշի, թե այդ հավաքույթը երբ ա եղել։ Այդ հավաքույթը չի եղել հեղափոխությունից առաջ, եղել է հեղափոխությունից հետո նոյեմբերին 2018 թվականի։ Եվ այդ հեղափոխությունը, այդ հավաքույթի ժամանակ ոչ մի կառավարականաց մասնակցություն չի ունեցել։ Եվ այնտեղ քննարկվել է ընդամենը, թե ինչպես եղավ Հայաստանի Հանրապետության այսպես ասած հեղափոխությունը, որը այսօր քննարկման անալիզ շատ սուր եւ մանրակրկիտ հետազոտման արժանանում է այսօր աշխարհի տարբեր երկրների կողմից, իրանց համալսարաններում, քաղաքական, այսօր իմ երեխան, որ Ամերիկայում է ապրում, ինքը ունի քաղաքական, այսպես ասած political science բան, դաս։ Իրանք իրաց դասի ժամանակ են նույնիսկ Հայաստանի Հանրապետության հեղափոխությունը, այսպես ասած, քննարկել։ Ու ցույց են տվել այն վիդեոն, որի մեջ ես խոսում եմ, աղջիկս ասել է, սա իմ մամաս է։ Շատ հետաքրքիր պատմություն։ Բայց այդ հեղափոխությունը Հայաստանի եւ Գլենդելի եւ ես ամեն ինչ քննարկվել է տարբեր մամուլում, նույնիսկ դպրոցներում։ Այսինքն ի՞նչ կա սրա մեջ արտարոս մի բան, որ դարրել է այսի Ռուսաստանի ամենաքննարկող հարցը։ Ես կարծում եմ, որ ինքը սրանով հետապնդում է 3 բան։ Առաջին, որ ուզում է այն միամիտ ռուսներին համոզի, որ հեղափոխությունը վատ բան է, Ամերիկա, այսպես ասած, թշնամու կոմից հրահրված, այսպես ասած, ռոպագանդա է։ Երկրորդ, բարձրացնի Պուտինի ռեյտինգը, եւ երրորդ, փչացնի հայ-ռուսական հարաբերությունները, ինչ որ ես կարծում եմ, որ ազգային դավաճանություն է։ Եվ ԱԱՀ-ն պետք է սրան անպայման արձագանքի։ Հայկականության ալիքը բարձրացնում Ռուսաստանում։ Եվ դա շատ վատ, արդեն չի քննարկվում Սիրիայի հարցը։ Օրինակ, Հայաստանը այսօր 83 հոգի բժշկական օգնություն, բժշկական մասնագետներ ա ուղարկել Սիրիա, որպեսզի օգնեն Սիրիայի ժողովրդին։ Okay, սա երկու կարծիք կա։ Շատերը ասում են, հա, ռուսի փոչը բռնեց, շատերն էլ ասում են, այս ամերիկան գալու է հաթաթա թապտա, ինչ-իսի սխալ քայլեր։ Սաղ մոռանում են այս հարցին նայեն մարդկային տեսանկյունից։ Մարդկային տեսանկյունից Սիրիան այն երկիրն ա եղել, որ պատերազմի ժամանակ մեզ օգնել ա։ Սիրիա հայության մասին եկեք լռեմ, չասեմ, թե ինչքան են մեզ օգնել մեր նեղին։ Իսկ մենք ոչ մի բան Հայաստանի Հանրապետության մակարդակով, ուզում եմ ասեմ, աննախքին կառավարության մակարդակով ոչ մի չի արվել իրանց համար։ Ու եթե մարդասիրական օգնություն, ոչ թե զենք, զինամթերք, զինվոր, այլ բժշկական օգնություն ենք ցուցվել, մարդասիրական դառնալ է ինչ է, վատ ա, երկու կողմից քննարկման են ենթարկում։ Մենք ոնց պետք է մենք երբ պետք է հասկանանք, որ անկախ քաղաքական դիվիդենդներից գոյությունի մարդկայինը եւ ընկերոջը դժբախտի մեջ մենակ չեն թողում։ Նեղ ժողովրդերին այո հասնում են, օգնում են, նեղ դրության մեջ գտնվող մարդկանց, որպեսզի երբ որ դու նեղության մեջ ընկնես, քեզ էլ օգնեն։ Հիմա լավա, որ ամերիկան քաղաքական դիվիդենդների համար չի ընդունում հայոց ցեղասպանությունը։ Նորմալ է դա կամ արդար է։ Մի կողմ դրեք քաղաքականությունը եւ ֆոկուս դրեք մարդկայինի վրա։ Մարդկային տեսանկյունից այդ երկիրը օգնության կարիք ունի, հատկապես բժշկական։ Ինչ որ Հայաստանը տրամադրել է, դա ողջ ունելի եւ գովելի արարք է կառավարության կողմից արված։ Փոխանակ գովան քննադատում են, երկու ձեւի քննադատում են երկու կողմից։ Բայց ինչի համար սա մեջ վերեցի, որտեւ այս Մարգարիտա Սիմոնյանը չի ուզում մի հատ դրա մասին նշի։ Ախր եւ մի հատ նշի, եթե հայ-ռուսական հարաբերությունը այդքան վատ է, ինչի Հայաստանը Ռուսաստանին օգնում բժշկական, այսպես ասած, օգնություն ձեր հետ միասին տանում Սիրիա։ Բա խոսացեք, ինչի մամուլը լծված չի այս նորությունով։ Ինչի համար է այս դիսկրիմինացիան։ Կամ ինչ միտքա հետապնդում սրա տակ։ Ես խոսքով այսքանն եմ այսօր պատրաստել։ Եթե ուզում եք կարծիքներ փոխանակենք, եկենք փոխանակենք։ Միացրեցի, կարող եք հայտ ներկայացնել, ով ուզում է խոսի։
Խնդրում եմ, հայտ ներկացրեք ու ես ձեզ կմիացնեմ, եկեք կարծիքներ փոխանակենք։ Ուրեմն այս մի քանի թեմաներով, որ ասեցի, այս եկեղեցու թեմայով, ուրեմն ասած թեմայով, որ պետքա մենք քրիստոնյաներ ենք, քրիստոնե ծառայեմ թագավորի պես պետք է ապրեմ, քննարկենք աղքատությունը մարդու մտքից հասկացվում թեման, Մարգարիտա Սիմոնյանի թեման եւ ռեկտորի թեման։ Հիմա տեսնենք այս թեմաներով ով ինչ է ուզում ասի։ Միացնում է ինձ, մի զանգեք, խնդրում եմ, ես զանգելով չեմ կարող միացնել, ստեղով պետք է հայտ ներկայացնեք։ Ուրեմն Էդգար Դանիելյան, ձեզ միացնենք, տես Okay. Ellen Mailian. Քրիստիան Մարգրիտը Ռուսաստանի հայ օլիգարխների կամակատարն է, միանգամայն համաձայն եմ։ Ինքը հատ էս կարգով ինքը միանշանակ իրականացնում է Պուտինյան ռեյտինգի ռոպագանդա։ Ինչը որ իր աշխատանքի մեջ շատ նկատելի է ամենտեղ։ Okay. Ուրեմն իհարկե չենք կարող միացնենք Սուսան Ավետիսյան, ձեզ տեսնեմ, կարող եմ միացնել։ Ալո, բարի երեկո, բարի ծնեջան, շատ եմ ձեզ սիրում, շատ եմ հարգում ու շատ քո ասացի ամեն ինչի հետ համաձայն եմ, բայց շատ եմ նեղվում, շատ, երբ որ մեր հայազգը շատ անհամբեր է ու ամեն օր Facebook-ում քննադատում են ամեն քայլը, ես շատ ջղայնանում եմ, շատ նեղվում եմ, բայց ոչ մի բան չեմ կարող անում, երևի մենակ իմ կոմենտներով եմ կարողանում օգնել, ասենք ինչ որ բանով, որպեսզի ես ինքս ինձ հանգստացնեմ ու ժողովրդին, որ մի քիչ համբերեն այդ շուկայական այդ առևտուրը իտակ դալի։ Իսկ ինչ վերաբերվում է Տեր հայրին, այո, դուք միանգամայն ճիշտ եք, մեր մոտ էլ կար շատ այսպիսի, այս վերջերս եղավ մի տենց խոսակցություն, ես լսեցի, բայց իրանք էլ ճիշտ է ապրել են ուզում, իրանց մեջ շատ-շատ տարբեր տերհայրներ կա Ռուսաստանում, որոնք իրոք դաժե բենզինի փող չունեն, իրոք բենզինի փող չունեն, որպիսի գնան թաղում, բայց այտենց, որպիսի ասեն ինձ թագավորի պես պիտի պահեք իտակ դալի, դե այտենցներիներ երևի, չգիտեմ, թող մեր ժողովուրդը իրանց, ոնց որ ասած, իրանք են ընտրում, ժողովուրդն ընտրում, դուք ինքներդ ամեն ինչ ճիշտ նկատեցիք, որ այդ ձևի Աստու Քրիստոսի կողմից, որ իրանք ասում են, որ պետք է լավ ապրեն, չէ, բայց մեր մոտ էլ կան տերհայրներ, ոչ բոլորն են այդպես մտածում, եկեք բոլորին չհանչանեք, էլի, ասենք մի արշիրով չչափենք, ոնց որ ասում են, դե այսքան է ես կասեի, պրոստե ես մեր ժողովրդին շատ-շատ մեծ համբերություն եմ ցանկանում, չեմ ուզում, որ իրանք տենց շտապեն ու տենց, ոնց ասեմ, ну, в общем, միանգամից ուզում են նստած տեղերը, ամեն ինչ իրանց բերեն տան, պատրաստի ապրեն ու չեն ուզում աշխատեն, այո, այդ ինչ որ դուք տենց բաներ առաջարկեցիք, որ պետք է բացվի այդ ֆսիխոլոգների տակ դալի, այդ ամեն ինչը ճիշտ է, ես ցանկանում եմ, որ տենց բաները լինի եւ եթե կարողանամ ինչ-որ բանով օգնեմ, կօգնեմ։ Շատ շնորհակալություն, ես մեր ձեզ անջատեմ, որ իմ ձայնը լսվի ու խոսենք։ Ուրեմն շատ շնորհակալություն կարծիքի համար, միանգամայն համաձայն եմ ես այս տիկնոջ հետ, այո, ոչ բոլոր քահանաներն են այդպիսին, ոչ բոլորին պետք է, ես խոսում եմ երևույթի մասին, հատուկ հնչեցված խոսքի մասին, եւ որ կա այդպիսի մասը այսօր եկեղեցում, որ իրոք, եւ ընդհանուր եկեղեցում, ընդհանուր պատկերի մասին եմ խոսում, որ այո, աստվածաշունչ չի կարոզվում, եւ ես բոլորին բնականաբար չեմ ասում, բոլորն են այդպիսին, ես ասում եմ համակարգն է այդպիսին, եւ ասում եմ այսպիսի մտածող մարդիկ կա, այսպիսի կատեգորիա, եւ ես անդրադարձել եմ հատուկ նշված բանի մասին։ Այստեղ մի հոգի գրելա ինձի, ասումա դու ով ես, որ սենց լաչարի պես խոսում ես, իմ պատնա ոնց կուզեմ կխոսամ, ձեզ դուր չի գալի, խնդրեմ, դուք ծառ չեք, արմատներս չեք գցե, հանգիստ կրակ,
Եթաք, ձեզ ոչ մեկ չի բռնե։ Իսկ ձեզ ժողովուրդ ջան, խնդրում եմ ոչ էլ անդրադարձեք իր ասացին, ես դա տեսնում եմ կոմենտներով գրում են բան, դուք մի անդրադարձեք իրաց ասացին։ Սա այդ ցնցումների մեջ ընկած մարդկանցից մեկն է, որ դեռ ուշքի չի եկել ու չի հասկացել, որ ցնցումը իրան շատ կարևոր է, առաջինը իր ուղեղը փոխելու համար։ Միացնում եմ, տեսնեմ ումստեղ, ուրեմն Սերո Գրիգորյան, տեսնենք, դուք կարող եմ ձեզ միացնել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խնդրեմ, ասեք ձեր կարծիքը որ թեմայով որ կցանկանաք։ Ինչա՞, չլսեցի։ Խնդրեմ, ասեք ձեր կարծիքը ինչ թեմայով որ կցանկանաք։ Դե օրինակ Մարգարիտա Սիմոնյանի թեմա։ Նախ ասեմ, ինքը Պուտինի ծառանա, դա միշտ ինքը ապացուցել է։ Ինքը միշտ է հակահայկական լոզունգներ ասել։ Ինքը դաժե ասել է, եթե Հայաստանը վդրուկ թեքվի մի փոքր Ամերիկայի կողմ, դա ճակատագրական կլինի Հայաստանի համար։ Իսկ ինչ վերաբերվում է, ասենք, ազգային ժողովի այսօրվա ելույթներին, ոնց ասեմ ձեզ, ուղղակի առաջի անգամ դրած շփում դրա համար ցենց անհանգստանում եմ, բայց ասեմ, Նիկոլ Փաշինյանը ուղղակի ուղղացավ ասել ժողովուրդ ջան, որ աշխարհում արդեն ժամանակակից աշխարհ է։ Այն որ դուք մտածում եք, այ հեսա կառավարությունը գործարաններ կդնի, պետք է աշխատենք, ժամանակակից աշխարհը սովետական գործարանների կարիքը էլ չունի։ Հիմա պետք է գլոբալ մտածել։ Քի որ Ամստերդամը կամ ուրիշ երկրներ, Գերմանիան հարստացել են, մենակ զավոդներով են հարստացել։ Չէ, իրանք ինքի շնորհիվ Ամերիկան օրինակ, ասենք, չի զարգացել, մենակ վայ որ iPhone-ը ստեղծել։ Ամերիկան զարգացել է, որովհետև ինքը հերոն է մտածել, ինքը չի մտածել սապո կարտադրեմ, արտահանեմ Մեքսիկա, չգիտեմ ինչ արտանեմ, չգիտեմ Կանադա է թա։ Ես ուզում եմ ասեմ, ուղղակի պիտի մի փոքր համբերություն ձեռք բերել։ Ճիշտ է, դժվար է ժամանակակից աշխարհին հարմարվել, բայց պիտի հարմարվել։ Այսքան բան եմ ուզում ասել։ Ինչպես է ձեր անունը, ներողություն։ Սերո։ Սերո, շատ շնորհակալություն, շատ լավ թեմա բարձրացրեցիք։ Ես մա ձեզ անջատեմ, ինձ ձայնը լսվի, անդրադառնամ, հա ձեր ասացին։ Շնորհակալ Ուրեմն Սերոպը շատ հետաքրքիր հարց բարձրացրեց։ Շատ։ Ես ուզում եմ դրա շուրջ շատ մեծ քննարկում, այսպես ասած, դնեմ եւ հրավիրեմ մասնագետներ, որ խոսենք։ Մենք այսօր որպես աշխարհ, ոչ թե որպես երկիր, որպես աշխարհ ապրում ենք գլոբալ հասկացողության մեջ, ժողովուրդ ջան, գլոբալիզմ։ Այսօր դու կարող ես Հայաստանից աշխատել աշխարհի ցանկացած երկրում։ Ես այսօր Ամերիկայից աշխատանքի եմ վերցրել մարդիկ, որոնք ինձ համար զանգեր են անում Հայաստանում։ Ու իրաց վճարվում են շատ լավ։ Իդեպ ես նորից եմ փնտրում, այտենց մարդիկ, եթե դուք լավ անգլերեն խոսում եք, ինձ հետ կապնվեք։ Ես մենք կքննարկենք այդ հարցը, ինչպես կարող ենք իրար օգնել։ Ես այսօր գիտեմ այդպիսի վեբկայքեր, որտեղ տարբեր ծառայություններ են մատուցում։ Լոգոներ են սարքում, վեբսայթեր են սարքում, սոցիալ մեդիա մարքեթինգով են զբաղվում, եւ այդ մարդկանց հետ, որ կապվում ես, մեկը Ճապոնիա, մեկը Հնդկաստան, մեկը չգիտեմ աշխարհի ծերերից, մարդիկ իրենց աշխատանք ունեն այդ պլատֆորմների հաշվին։ Ես նայում եմ, հայ եմ փնտրում, որ եթե ես գործ եմ ուզում, լոգոն եմ ուզում սարքեն, ես փնտրում եմ հայ ու չեմ գտնում։ Մեր մոտ այդ մեծ հարցակցությամբ չկա այդ գլոբալիզացման այդ գաղափարը, որ այսօր մենակ ֆաբրիկայով ու առևտուրով չի, ժողովուրդ ջան, այսօր եթե լեզու գիտես, եթե դու կարողանում ես դիզայն անես, գրաֆիկական դիզայն անել գիտես եւ այլն, չգիտես գնա սովորի։ Սովորի գնա միտեղ, այսպես ուրիշ երկրներում այդ աշխատանքը գտի։ Այնքան շատ բան կարաք դուք առաջարկեք, այնքան շատ բան։ Կարողանում ես բիզնես ծրագրեր գրես։ Սփյուռքում լիքը մարդիկ կան, որ բիզնեսից գաղափար ունեն, չեն կարողան ծրագիր գրեն, որ ներկայացնեն կառավարությանը։ Գրի իրանց համար այդ ծրագիրը։ Մեկից պետք է տենց մարդ։ Տարբեր ձևերով դուք կարող եք օգնել դրսի ժողովրդին, դրսի ժողովուրդը կարող է օգնել ձեզ, այսինքն ձեր ֆիզիկական տեղը կապ չունի ձեր աշխատանքական հետ։ Ես այսօր Հայաստանում 60 հոգու ինտերվյու եմ արել, 6 հոգի եմ վերցրել գործի։ 6 հոգի։ Նախ ո՞տեվ չկա կամք աշխատելու, որ հիշում եմ, իմանում եմ պետք է այսքան բան սովորեն, միանգամից ասում են՝ «նո, մենք այդ բանն էլ կա, էլի, դա ուրիշ թեմա է, որ շատ պետք է անդրադառնամ»։ Բայց ինքը շատ հետաքրքիր թեմա բարձրացրեց Սերոփը, գլոբալիզացման մասին, որը պետք է քննարկել։ Ես ուզում եմ Էլենին մի հատ էլ միացնեմ։ Տեսնենք այս անգամ կարանք միանանք Էլենին։ Ուզում եմ լսեմ իր կարծիքը, չգիտեմ ով է, բայց երիտասարդ սերունդից է երևում, լսենք նաև երիտասարդներին։
Չէ, երևի իրա կապից է, չեմ կարողանում իրան միացնեմ։ Так, okay. Կարո Կարապետյան, եկեք ձեզ միացնենք, փորձենք։ Մի հատ էլ կարծիք լսենք ու երևի վերջացնենք, մի հատ երկու հատ երևի քնարկում եմ։ Իմիջայլոց ասեմ, ես այս թեմայով երեք մի շատ ընկեր, լավ ընկերներից մեկի հետ էի քնարկում, ու այս հոգեբանության այս թեմայով ես շատ մեծ քնարկումներ եմ ուզում տանեմ, որ բացվի այս հարթակը, որ մարդիկ սկսեն ավելի խորանալ եւ սեմինարներ եւ այլը բացել, որպեսզի Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կարողանա մուտք ունենալ այդպիսի ինֆորմացիայի, որ կարողանա աշխատի իր մտավոր հզորության վրա, որ մենք ունենք այդ պոտենցիալը։ Մենք աշխարհի քաղաքակրթությունը մեր գեներում կրող ազգ ենք։ Մեզ պետք է միայն այս վառոդի պես լուցկին տակ ու տեսեք ինչ է կատարվում։ Այն ինչ որ Հայաստանը հայ ժողովուրդը կարանի, ոչ մի ազգ չի կարանի։ Ուղղակի պետք է որ ճիշտ ճանապարհով գնա այս ժողովուրդը, ու առաջինը պետք է այստեղ փոխվի։ Մի հոգու էլ տեսնենք ում կկարողանանք միացնել։ Սամո Ավետիսյան, լավ ձեզ միացնենք, դուք այն անգամ էլ էիք ուզում միանայիք, չհաջողվեց ձեզ միացնել։ Ահա, միացանք, բարև ձեզ։ Բարև ձեզ, ոնց եք Քրիստինե ջան, լավ եք։ Լավ եմ, շնորհակալություն։ Նախ ողջունում եմ ձեր հաղորդումը։ Ուղղակի դերս հարմար չի, երևի ես Երևան։ Նախ դուք շատ, ասենք, գլուխ մեկ դրեք, կան մարդիկ, որ իրոք հիվանդ են, եւ ասենք դուք որպես բժիշկի կարգավիճակում մի նեղացեք իրանցից, կան մարդիկ, որ իրականում դրա կարիք ունեն, բայց դե դուք չեք կարա դրի հետ գլուխ դնեք։ Ճիշտ է, ասենք պարոն Փաշինյանին ընտրել եք, չէ, ինքը մի անգամ ու չի կարա շատ բան անի, բայց ինքը ներկապահում չէ, ինքը անում է այն, ինչ որ չեն արել ոչ մեկը, բայց շատ մարդիկ եթե նախկինում մտածում են անեն, թող շուտ դուրս գային անեն, ոչ թե այսօրվա օրը կանգնեն ավերնորդ ելույթներ տան, ասեն վերջսեն չի, նենց է, ինքը շատ բան է փոխել, բայց դե մինակ իրան ու դա չի դառնա, պիտի մենք էլ չէ կողքից օգնենք, ամեն մեկ այսօր եթե քննա դա, դե քննա դա, դողեն թող Սերժի վարդը կանային ասեն, եթե ունեն դուխը, ոչ թե այսօր ամեն մեկի մի քիչ օգնավ, ում օգնում է, այսօր ինքը իր ոտի տակ քանդում, համաձայն չես։ Ու շատ էր հիմա հենց պարզ երևում է, ուղղակ ինքը շատ վրազվավ, ասենք, այն մարդկանց տեղ տվավ, ում որ պետք չէր, բայց ոչինչ, էլի ուշ, էլի ընթացքում ինքը իրանը կանի, Քրիստիան, ասենք, քո միջոցով ու ձեր նման շատ այտենց կան, էլի Գայան են, ասենք, նույն Լաուրանա, շատ էր կան, էլի որ օգնում են, ասենք, ամեն հարցով ձեր նման, էլի որ ասենք ժողովուրդը շատ չխղճան, այլի իրանց ընդրած մարդուց։ Կարևորը, որ ձեզ ցանկանում եմ ամենալավը, միշտ սենց ուրախ ենք, միշտ սենց հավեսով ենք, ու ժողովրդի կողքից էլ անպակաս ենք, ոնց ասում է Նիկոլի ասած, դուխով, ամենալավը ձեզ եմ ցանկանում, հետ չխղճանակ, ամենալավը ձեզ։ Ուրեմն, այո, ես ասեմ, որ իմ դեմ շատ են խոսած, էլի են խոսալու, էլի են կոմենտներ գրելու, ինձ էլի հայհոյելու են, ես էլի եմ ասում, բերքը առատ է, աշխատողներ չկան, եւ իմ նման մարդիկ, ովքեր որ ճիշտ ասելու են, իրանք քարկոծվելու են, ես գիտեմ ու գիտակցաբար եմ անում ես ամեն ինչը, ինձ եթե կարծում եք, որ իմ համար հաճելի է լսել այդ ամեն ինչ, բնականաբար ոչ, բայց դա նենց չի էլի, որ ինձ խորը վիրավորում է, որտեւ ես, այո, ինչպես Սամվելն ասաց, ես այդ մարդկանց նաեւ որպես հիվանդ մարդիկ, որոնք բուժման կարիք ունեն, ես իրանց բժիշկը չեմ կարա լինեմ, ոնց որ հասկացաք, ցանկություն էլ չկա, բայց իրանք լավ կլինի, որ վերանային իրանց այդ կոմենտը, ընդհանրապես մենակ իմ հարցում չէ, եթե դու կոմենտ եք գրում, վատ կոմենտը քնա, պրոստը բամբասանքա, մտածեք երկու անգամ, արժե գրել թե չէ, ասենք ինչ վատ բան է արվում, եթե էսի արվում, արժե որ ես ասենք գնամ ունտեղ մի հատ յադ թափեմ, էլի սենց խառնեմ սաղին իրար, ինչի համար, ինչ վատ բան է արվում ժողովրդի համար, որ ես ասենք պետք է այս բանը գրեմ, ասել եմ քիտուս մեկին խանգարում է, ես դեմ չեմ, պլաստիկ օպերացիայից փողը տվեք, ես ձեր համար գնամ հանգիստանեմ, դուք որ հանգիստ լինեք, նervային տրոպկեքի մեջ չընգնեք, ունքերս է խանգարում ինչ-որ մեկին, խնդրեմ, ես կարամ գնամ ունքերս էլ ձևափոխեմ ձեր համար, փողը տվեք, խնդիր չկա, ձեր հոգեկան հանգստությունը իմ համար շատ կարևոր է։ Լավ, տեսնենք էլ ու միացնենք ստե,
Մինչ որ անուն ա գրած, բայց չի կարդացվում, հետաքրքիր ա, խնդրեմ, միացնենք, տեսնենք ով ա։ Ուրիշ լեզվով ա գրած, էլի, մատ հասկանանք ում հետ գործ ունենք։ Հայտնեմ ներկա իրավիճակի մասին, էլի։ Ներկայում ես մարդիկ իրենց պայքարով հասել են հեղափոխության։ Եվ ինչն է մնում մարդկանց, մարդկանց մնում է քաջալերը ներկա իրավիճակ։ Ինչով որ կարողանում է։ Քաջալերը լասելով ես ուզում եմ հղել մարդկանց այն միտքը, որ պետք է մարդիկ նախաբարակ սկսեն իրենք իրենց վրա աշխատեն, սովորեն, կրթվեն, եւ հավաբնաբար դուք իմ մեջ ընել եք այցելով, տեսնում եք, որ ես սովորում եմ, կրթվում եմ, եւ իմ աշխատանքներ սովորում եմ web design, 2D, 4D գրաֆիկա եմ սովորում, Photoshop եմ լավ սովորել եւ իմ ունակությունները ցուցադրում եմ։ Okay, չստացվեց այս մեկը։ Խնդրում, եթե ունեք ականջակալներ, միացեք, Միքայելան Լևոնին եմ միասում, Միքայելան, թե ոնց էր ազգանշ տեսա։ Եթե ականջակալներ ունեք, ժողովուրդ ջան, ես իմը չկթա ուղարկի, Մանեկա, չգիտեմ ուր եմ դրե, դրեք ականջակալները, հա, որ լսենք, okay, ուրեմն decline եղավ, ձեզ չկարողացա միացնեմ, մի հատ էլ փորձենք։ Ստեղ հարցնում են ինձ, դու համոզված ես, որ Հայաստանում հեղափոխություն ա եղել, այո եղել ա, այո եղել ա, այն որ դիկտատորական հաստատությունը, դիկտատորական կառավարությունը այլևս կառավարություն չի, դա արդեն վկայում ա հեղափոխության մասին, okay? Եթե Սերժ Սարգսյանը, իրանց Ղարաբաղյան կլանը այլևս չի իշխում Հայաստանի Հանրապետությանը, դա արդեն նշանակում ա ինձ համար հեղափոխություն։ Այն որ այլևս ժողովրդին չեն ասում, դուք մենակ կարտոշկա պետք ա ուտեք, իմ համար արդեն նշանակում ա հեղափոխություն։ Այն որ այսօր ես տեսնում եմ աշխատավարձերի բարձրացում, ես այո, տեսնում եմ հեղափոխություն։ Այն որ այսօր անվճար ա դառնում ուրուցքա բանական շատ պրոցեդուրաներ, ես այո համարում եմ հեղափոխություն։ Այն որ մարդը ստիպված չի լինում փող ընկնի հավաքի ստեղից ընդեղից, որ երեխուն տանի Գերմանիա բուժման կամ Ամերիկա կամ այլ տեղեր, այլ կար այդ բուժումը ստանա Հայաստանի Հանրապետությունում, ես այո համարում եմ դա հեղափոխություն։ Այն որ լուսավոր Հայաստանը, ոնց որ վարչապետն ասեց, 3-4 հոգու փոխարեն ունի 18 ներկայացուցիչ պարլամենտում, այո ես դա համարում եմ հեղափոխություն։ Այն որ քաղաքական հարթակում այսօր տեսնում ենք նոր դեմքեր, հատկապես երիտասարդությունից, երիտասարդական շրջանից բավականին լավ մարդկանց, այո, ես դա համարում եմ հեղափոխություն։ Որ հին փտած քաղաքական գործիչների փոխարեն այսօր եկել են թարմ երիտասարդ աշխարհ
հայացքը նորովի ձևավորված երիտասարդներ պարլամենտում եւ ընդհանրապես կառավարությունում, այո, ես դա համարում եմ հեղափոխություն։ Այն որ այսօր սահմանների վրա արձակված կրակոցներին տրվում է համապատասխան պատասխան եւ միջազգային ատյաններում Ալիևին տրվում է տղավարի պատասխան, այո, ես համարում եմ դա հեղափոխություն։ Այն որ Ուկրաինայում հայկական խան ապրանքները դնում են այլ դրոշների տակ, վաճառում են եւ հետո ներողություն են խնդրում հայ ազգից իրանց արածի համար, այո, ես դա համարում եմ հեղափոխություն։ Այն որ այսօր Ռուսաստանում ձերբակալված բժշկի կալանավորման փոխվելա ստորագրությամբ չբացակայելուն եւ դրա մեջ մասնակցություն անեցել Հայաստանի Հանրապետության կառավարությունը դեսպանատան միջոցով, այո, ես դա համարում եմ հեղափոխություն։ Ուրիշ փաստեր պետք են, թե հերիքա։ Այն որ այսօր Հայաստանում հաստատվում է կարգ ու կանոն և ճանապարհի երթևեկության շրջանակներում և առևտուրի շրջանակ և հարկային ոլորտում, այո, ես դա համարում եմ հեղափոխություն։ Այն որ այսօր շոու-բիզնեսի ներկայացուցիչները այսօր պետք է գան ու մուծեն հարկեր, այո, ես դա համարում եմ հեղափոխություն։ Այն որ այսօր բոլորը վախենում են ուրիշ գործողություններ չանել, որ հանկարծ չբռնվեն, դատվեն, այո, ես դա համարում եմ հեղափոխություն։ Այն որ այսօր ոստիկանությունը սահման է պահում, այո, ես դա համարում եմ հեղափոխություն։ Այն որ այսօր ոստիկանը հարգանքով է վերաբերվում քաղաքացուն, այո, ես դա համարում եմ հեղափոխություն։ Իսկ թե անձնական ձեր կյանքում ինչա փոխվի կամ չի փոխվի, դա արդեն հեղափոխությունը ոչ մեն չի կարանի։ Դա ազգամիջյան հարց չի։ Հեղափոխությունը ստեղ ձեր մեջ պետք է լինի։ Ռուսաննա ջան, քեզ փորձենք այս անգամ, տեսնենք։ Այն որ հեղափոխություն լինի նաև եկեղեցում, ես ավելի ուրախ կլինեմ։ Եվ որ վերջապես եկեղեցին անի իր հիմնական դրույթը, որը Աստվածաշունչ սովորեցնել է մարդկանց, որպեսզի մարդիկ փոխվեն, քրիստոնեություն դա ապրելակերպ է։ Առաջին հերթին քրիստոնեությունն է օգնելու, որ մարդ փոխվի ստեղ, հետո ստեղ, հետո իր կյանքը։ Ու եթե դա չի մատուցվում, մարդը չի գիտի որտեղից սկսի, որտեղից փոխվի։ Ես Աստվածաշունչը կարդացել եմ 11 տարեկանում, 5 օրում, գիշեր ցերեկ կարդացել եմ։ Ու ես գիտեմ այդ գիրքը ինչ հզոր գիրք է։ Ու ես Աստվածաշունչ միչև այսօր կարդում եմ ամեն օր։ Ես ամեն առավոտ կարդում Աստվածաշունչ։ Չեմ կարողանում Ռուսաննա ջան քեզ միավորեմ։ Ամինը քեզ միավորեմ, քեզ միացնեմ։ Ուշքում միտքս միավորել նա։ Ուրեմն Մաշա։ Օ, ասում է գեստ ունեմ ստե, բայց ուրա չունեմ։ Ասում է ունեմ, բայց չունեմ։ Չէ, չունեմ, չի ստացվում։ Լավ, ժողովուրդ ջան, երևի այսքանով այսօր սահմանափակենք մեր քննարկումը։ Շնորհակալություն, որ նայում էիք։ Եթե ձեզ դուր են գալիս այսպիսի քննարկումները, կիսվեք ձեր էջերում, միացեք մեզ ամեն ուրբաթ օր ժամը 11-ին, Երևանի ժամով 23-ին, Լոս Անջելեսի ժամով առավոտյան ժամը 11-ին։ Առաջարկեք թեմաներ, եթե կուզենաք քննարկենք այդ թեման։ Իհարկե կարող ենք քննարկել։ Եվ շաբաթ օրը եւ չորեքշաբթի օրը մենք նաեւ անենք փարթիներ, երաժշտություն ենք լսում միասին եւ իրար ավելի լավ ենք ճանաչում, ընկերանում ենք։ Արդեն մեր խումբը ունի տարբեր մարդիկ, որոնք արդեն մենք գիտենք իրանք ինչպիսին են։ Ուրեմն եթե կուզենաք միանաք մեզ, դա լինում է շաբաթ օրը առավոտյան ժամը 10-ին, ուրեմն երեկոյան ժամը 10-ին։ Եկեք փոխենք ժամը, ուրեմն շաբաթ օրը 10:30-ից ուրեմն Հայաստանի ժամով 22:30-ին եւ չորեքշաբթի նորից նույն ժամին 22:30 Հայաստանի ժամով մենք փարթին ենք անում։ Եթե երաժշտություն կուզենաք լսեք մեզ հետ, ինձ ուղարկեք այդ երգերը նախորոք, որ եթեպես ես կարողանամ դնեմ ցանկը պատրաստեմ ու մենք միասին լսենք ու քննարկենք։ Շնորհակալություն, որ ինձ հետ էիք, հետաքրքիր հաղորդումներ եմ պատրաստելու տարբեր մարդկանց հետ, որոնց կուզենայի իրանց փորձը ձեզ հետ կիսեն։ Եթե ունեք տարբեր թեմաներ կամ մասնագետ եք ինչ-որ մի հարցով, կուզենաք այդ հարցը բարձրացնել ու միասին քննարկենք։
Ես պատրաստ եմ քննարկեմ։ Եթե կհանայեք, կուզենաք արձագանքեք այն, ինչ որ ես ասացի աստվածաշնչյան հարցով, կամ ձեր քանայք ու հնչեցված այս հարցով, որ ես քննադատեցի, կուզենաք խոսեք այդ թեմայով, ես խնդիր չունեմ, ես ձեզ կմիացնեմ, կտրամադրեմ այդ հարթակը, դուք կարող եք ասեք ձեր կարծիքը նույնպես, մենք ես ձեզ կլսեմ։ Այսքանը երևի, շատ շնորհակալություն, որ նայում էիք։ Ես մեկ-մեկ մի քիչ բարձր եմ խոսում, դա ես փոքրուց եմ այդպեսին, հանկարծ չիմանաք, որ ես գոռում եմ կամ չգիտեմ ինչ։ Ես ուղղակի բարձր այդպես, դա իմ յունիկ, այսպես ասած, յուրահատուկ բնավորությունն է։ Շնորհակալություն, որ նայում եք։ Լավ օր եմ մաղթում ձեզ, հաջողություն ձեզ։